Բարև բոլորին, այսօր ցանկանում եմ ներկայացնել նոր պրոյեկտ, նոր է բացվել երեկ, հղումը կլինի նկարագրությունների բաժնում, երբ որ այցելեք, ստեղ առաջին դաշտում գրում եք ձեր հեռախոսահամարը առանց զրոյի, երկրորդ դաշտում որոշում եք գաղտնաբառ և երրորդ դաշտում հաստատում եք գաղտնաբառը, սեղմում եք գրանցում։ Ես քանի որ արդեն գրանցված եմ, մուտք կգործեմ ու կշարունակենք։ Ահա, ես մուտք գործեցի իմ ակաունտ, ստեղ կարող եք տեսնել նմանատիպ պատուհան է բացվում, ընդհանուր նկարագրվում է, թե ինչ է կատարվում պրոյեկտում, նոր օգտատերերը, երբ որ գնում կատարեն VIP-ի, կստանան 388 դրամ բոնուս։ Միջոցառումը տեղի ունենալու է 4 օրվա ընթացքում, այսինքն դեռ ժամանակ ունեք։ Զեղչերը ընդհանուր ինչքան է, 15,000 լիցքավորումի դեպքում 450 դրամ, 45,000-ի դեպքում 1350 և այսպես շարունակ։ Ստեղ կա Telegram-ի հղում, կարող եք մտնել և միանալ չաթին։ Հարցերի դեպքում այնտեղ էլ կարող եք գրել, ինձ էլ կարող եք գրել, սիրով կպատասխանեմ։ Այստեղ ամենակարևոր դաշտերից կարող ենք տեսնել ապրանքները ընդհանուր, որով որ գումար ենք աշխատելու։ VIP 1-ը 5000 դրամ է, օրական եկամուտը 277 դրամ, ամեն 6 ժամը մեկ, այսինքն 69 դրամ է գալիս, ընդհանուր գործողության ժամկետը 100 օր է, մյուսը 13,000, սրանք սենց հերթով կարող եք ծանոթանալ, մանրամասն գրած է, ես 5000 դրամն եմ ձեռք բերել, արտադրության մեջ է ինքը ու գումարը գալու է։ Իմ եկամուտը այս պահին զրո է, քանի որ նոր եմ գնել։ Մրցանակ դաշտում կարող եք տեսնել լիցքավորման դեպքում սենց ստանում եք, այստեղ ոնց որ մրցանակներն են, որ ցուցադրվեց հենց նոր։ Թիմային առաջադրանքը, երբ որ թիմ եք հրավիրում ու արդեն ըստ դրա, ասենք օրինակ հաշիվը, երբ որ 200,000 լիցքավորի, 4000 դրամ ստանում եք ու սենց շարունակ, այսինքն սրանք առավելություններ են։ Թիմ բաժին մտնելով կտեսնեք հղում, որով կարող եք հրավիրել ձեր ընկերներին և ստանալ գումար։ Կախված նրանց ներդրումներից, հեսա 20%-ի չափով, 3%, երբ որ նա մարդ հրավիրի, և երբ որ նա էլ մարդ հրավիրի, 1%։ Այստեղ կարող եք ես մտնելով տեսնել հաշվի մնացորդը, եկամուտը, կարևոր է, ինչպես նաև այստեղ գլխավոր բաժնում, երբ որ սեղմեք լիցքավորում, որպեսզի լիցքավորեք, նշում եք գումարի չափը, այստեղ ընտրում եք տարբերակը կամ USDT-ով TRX-ն կամ բանկային վճարում, ու երբ որ սեղմեք լիցքավորում, այստեղ կարող եք ընտրել Հայ բիզնես բանկով, թե ID բանկի օրինակի լիցքավորեք։ ID բանկ ընտրեցի, օրինակ, բերում է քարտի թվերը, 5000 դրամը փոխանցում եք ու չեկը դնում եք ստեղ, ներբեռնում եք, ես գումարը փոխանցել եմ, սպասում եք, ստուգում են, գումարը գալիս է։ Պետք է ուղղակի անկեղծ ուղարկել, չխաբել, որտեվ կմերժվի, հնարավոր է հետագայում արգելափակվի։ Սա լիցքավորման մասով և կանխիկացման մասով, երբ որ գումարը արդեն կլինի հաշվին, սեղմում եք, խնդրում ենք նախ սահմանել ձեր վճարման գաղտնաբառը, ստեղ որոշում եք գաղտնաբառ թվերի տեսքով և սեղմում եք անշուշտ, որից հետո ստեղ գրում եք արդեն, ընտրում եք բանկային քարտ թե USDT, եթե ընտրում ենք բանկային քարտ, գրում ենք գումարի չափը, քանի որ ես դուրսբերման ալիքը դեռ չեմ նշել, ստեղ դրա համար չկա, դուրսբերման ալիքը կարող եք նշել ստեղ, հեսա, կապել բանկային քարտը, ու ստեղ սեղմում եք ավելացնել, նշում եք բանկը, որը ձեզ հարմար է, անուն, բանկի քարտի համարը, հեռախոսը համարը, ու սեղմում եք անշուշտ, որից հետո արդեն կանխիկացնեք այդ քարտին։ Ամեն ինչը սա շատ հեշտ է և գումարը կգա արդեն ձեզ ստուգումից հետո։ Պրոյեկտի հետ կապված այսքանը, ինչպես նաև կարող եք բաժանորդագրվել իմ Telegram-ի նորությունների ալիքին, քանի որ ստեղ հեսա պրոյեկտի հետ կապված երեկ արդեն իսկ տեղադրել էի փոստը, եթե միացած լինեիք, կարող եք ավելի շուտ միանալ պրոյեկտին։ Շնորհակալ եմ դիտման համար, այս պրոյեկտի հետ կապված այսքանը, եթե հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ, հաջողություն։